ազատագրած ատարածները վախենալու բան չկա։ Բոլորին կասեմ, որ թող հանգի շունչ քաշեն, վերջի դիրքը ազատագրեցինք։ Բալուս տղեկ ջան։ Ո՞նց եք։ Լավ, ո՞նց է վարտական ոգին։ Անտիր։ Աղջիկներ են պարտտիշ։ Մեր հրետանին իրախտիրը կատարվում է բարձր մակարդակով։ Կարևորը չունենք ոչ մի դրամ օգտված, փորձելու ենք գնանք ավելի առաջ, ու կարևորը դուխով ենք ու հաղթելու ենք։ Պայստազորից էլ մարդիկ կան ստեղ։ Մեր պայքարը արդար պայքարա, մենք աղթելու ենք, մենք պայքարում ենք մեր հայրենիքի համար, մեր հողի ու ջրի համար։